բեսպիլոտնիկն է։ Սա ամենահայտնի թեժուղություններից մեկն է Արցախի հարավարևմտյան ուղությունը։ Հենց այստեղ երկու անոթաչու է՝ ընկել, պայթել։ Մեր տղաները հենց այստեղ շարունակում են իրենց ծառայությունը, սպասում են հակառակորդին, ջախջախում եւ ոչնչացնում նրանց դիվերսիոն խմբերը։ Խոցել ենք ճշտամու տեխնիկան, ոչնչացրել ենք ընդհանուր ուժը։ Ամեն ինչ ըստ կարգի, ուզե ասել որ հանգիստ ընեն, այստեղ ամեն ինչ նորմալ է։ Պատրաստ ենք կանգնեցնել բոլորին մեր հայրենիքի չմտնելու համար, թող չվախենան, միշտ տեղ ենք, ապահով ենք, լավ ենք։ Այս պահին էլ հրադադարի պայմաններում հակառակորդը շարունակում է կիրառել անօթաչու թռչող սարքեր եւ հետախուզական նշանակության եւ հարվածային։ Եղել է առաջի օրը գրո, հարցակում են կատարել, պետերները թողել ու փախել են։ Ստեղում խոտ տված վիճակում թողել փախել են։ Պաճառել են կորուսներ իրաց մեծ թվով, շատ զոհեր ունեն, սաղ թողել փախել են, ոչ մեկ ոչ մեկին չի օգնի, վիրավորներին չեն օգնի։ Մի ամուր ուժերով, հրամատարներով, ծաղով, ընկերովի, ծաղ ուժերով հաղթել են իրաց։ Հա, այնպես են կրվել, այ միշտ էլ պիտի կրի էլի։ Միանշանակ, եթե հայ ենք, պիտի հաղթենք։ Հաղթելու ենք։